Կրթության մեծ բարերար բարոն Վարուշ Ներգիզյան այցելեց Հայ Կաթողիկե Մեսրոբյան բարձրակույն վարժարանը։ Հայ Կաթողիկե Մեսրոբյան բարձրակույն վարժարանի բարերար բարոն Վարուշ Ներգիզյան իր ազնվափայլ գողագիցին Դիգին Նիրվայի հետ դեկտեմբերի 21-ին այցելեց վարժարան, ներկա եղավ Սուրբ Ծննդյան դոներուն առիթով դեղի ունեցող միջոցառումներուն և գադարեց շրջայցմը ծանոթանալու համար Մեսրոբյանի մեջ վերջին դարիներու կրթական թե ենթակառուցվածքի բարեգարկման նպատակով իրականացված աշխատանքներուն։ Մասնավորապես Ներգիզյան ամոլը ներկա եղավ մանկաբարձեզի փոքրիկներու գենտանի մսուրի ավանդական ներկայացման Սուրբ Բրգիչ եկեղեցվո մեջ, բաժնելով ներկա ծնողներուն ուրախությունն ու հուզմունքը իդես հոգեբարար բահերուն։ Բարոն Ներգիզյան այցելել է Մեսրոբյանի զանազան բաժանմունքները, ուրախություն և մեծ գնահատանք արտահայտեց վարժարանի բացառիկ բարեգարկ վիճակին համար, գիսելով տնօրենության այն համոզումը, որ այդ բոլորը կարևոր նշանակություն ունի աշակերտներու ուսումնառությունը անհրաժեշտ մակարդակով կազմակերպելու համար։ Անոր կընկերակցեր մեր վարժարանի սերտ բարեկամներեն բարոն Գրիգոր Տերզյան։ Նշենք, որ բարոն Վարուժ Ներգիզյան կհանդիսանա Մեսրոբյան վարժարանի վերջին ավելի քան 1 տասնամյակի գլխավոր բարերարը, անոր աջակցությամբ վերանորոգված են վարժարանի զանազան բաժանմունքներ և գրտաթոշակի օժանդակություն ստացած են հարյուրավոր աշակերտներ։ Բարերարի մոր Ալիս Ներգիզյանի անունը կգրե Մեսրոբյանի մանկամսուրը, իսկ գրատարաններեն մեկը կգրե հանկուցյալ հոր Աբրահամ Ներգիզյանի անունը։ Ներշնչվելով բարոն Ներգիզյանի օրինակեն, շարք մհիմնադրամներ և անհատ բարերարներ իրենք ևս նյութական և գազմագերբական օժանդակություն հատկացուցած են Մեսրոբյանին։ Վարուժ Ներգիզյան գործադիր դնորենն ու ընդհանուր ղարավարիչն է Բանկով Շարժահի Արաբական Միացյալ Էմիրություններու մեջ, նախագահն ու ընդհանուր ղարավարիչը Emirates Lebanon Bank-ի անտամ է ֆինանսատնտեսական շարքը մեծ հաստատություններու պատասխանատու մարմիններուն, գարաչնորդ է գրտական շարքը հիմնադրամներ և գրտական նախաձեռնություններ, արժանացած է սրբազան քահանայապետին, պետություններու և հայկական թե միջազգային բազմաթիվ գազմագերբություններու բարձր շքանշաններուն։ Դեղեկատվական գրասենյակ Հայ Կաթողիկե Մեսրոբյան բարձրակույն վարժարանի։